Ձեռք եմ բերել հետաքրքիր մազի ֆիլեր Faberlic ֆիրմայից, Salon Care շարքին է պատկանում, արտիկուլն է 10336։ Ահա, եկեք միասին այն բացենք և հասկանանք ինչպես կարող ենք օգտագործել։ Ահա, այսպիսի տարբերակ է։ Ուրեմն ֆիլեր մազերի համար ծավալ և խտությունն է այն հաղորդում ձեր մազերին, լրացնում է մազերի կառուցվածքի դատարկությունը, զգալիորեն խոնավեցնելով դրանք, դարձնելով ավելի հարթ և առաձգական, փափկեցնում և հարթեցնում է մազերը, նրանց տալիս է առողջ փայլ, ամբողջ երկարությամբ չի պահանջում, ուրեմն լվացում, այսքան կարող եք ձեր մազերին օգտագործել և հանգիստ վայելել կյանքը։ Կանխում է ուրեմն ծայրերի հատումը և այլ վնասվածքները, մեծացնում է մազերի առաձգականությունը 18%-ով, ծավալը 17%-ով և խտությունը 12%-ով։ Ահա։ Հեշտացնում է սանրումը, մազերին հաղորդում է փայլ և հարթություն, ուժեղացնում է այլ միջոցների ազդեցությունը, կարելի է ավելացնել դիմակին կամ բալզամին, հարմար է բոլոր տեսակի մազերի համար, ծաղկային, մրգային բուր, քաջվարդի և համբարի նոտաներով։ Տեսնենք ինչ բույր ունի այն։ Այսպիսին, օ, շատ կոլագեն և կերամիդներ էլ է իր մեջ պարունակում։ Մի փոքր բույրը տարածենք։ Օ, ձեր մազերի վրա կարծում այն ավելի լավ կգտա։ Ուրեմն կոլագեն և կերամիդը վերականգնում են մազերի խտությունը և առաձգականությունը, ուժեղացնում են վնասակար գործոնները, ուրեմն դիմակայելու ունակությունը, ծավալ և խտություն գիծը ստեղծված է հատուկ մազերի խտությունը, առաձգականությունը բարձրացնելու համար։ Salon Care-ը հենց սրահային մակարդակի մազերի խնամք է, պրեմիում շարք է, հավաքածուում կա տարբեր երեք գծեր, որոնցից յուրաքանչյուրը նախատեսված է որոշակի խնդիրների ուղղորդված լուծման համար, ինչպես նաև դիմակներ, հենց մազերի ակնթարթային վերափոխման համար, կլինիկորեն ապացուցված արդյունավետությամբ և պարֆյումերային բույրերով միջոցներ ապահովում են տեսանելի արդյունք ընդամենը 3 կիրառման ընթացքում նվազեցրեք հենց ձեր մազերի իսկական շքեղությունը։ Ահա։ Հենց նվիրում ենք մեր մազերին շքեղություն, ինչպես նշվում է, արտիկուլը նորից նշեմ ձեզ, 10336։ Ահա, ես կօգտագործեմ այս ֆիլերը, քանի որ Salon Care շարքը ինձ համար շատ յուրօրինակ շարք է և բնականաբար էֆեկտիվությունը դուք շատ լավ զգում եք։ Եթե չմոռանաս բաժանորդագրվել իմ ալիքին և տարածել վիդեոն, որպեսզի քեզ համար հետաքրքիր վիդեոներ և ինֆորմատիվ վիդեոներ կարողանաս գտնել։ Կսպասեմ ձեր բաժանորդագրություններին և հավանումներին։